պատմում, ուզում ենք իմանալ ոնց եք ապրում, ձեր կյանքը ոնց է, ինչ հոգսեր ունեք։ Ինչ չէ, ջան։ Ոչինչ։ Կրակում է։ Տենց բան չկա։ Վերջին շրջանում չեն կրակում։ Չէ, չէ, չկա։ Հա։ Ես հիմնական ստեղ բնակիչ եմ, ոչ բան չկա։ Հա։ Բա ոնց եք ապրում, թոշակ, ապրուստի միջոցը որ Կովել է։ Գոհ եք։ Ոչինչ, հենց էս տենց է որ մնա, երկիրս որ տենց լինի։ Էլի գոհ եք։ Ոչինչ, հա։ Լավ է։ Անասուն եք պահում, ոնց եք ապրում։ Ոչ, էլ երկու անասուն ենք պահում, էլ ուրիշի գոմ, էլ գոմ չունեմ ինձ, ուրիշի գոմ եմ պահում։ Հա, հասկացա։ Բայց խաղաղությունը զգում եք, որ խաղաղ է Ճակատենում։ Մարդ չկա, ինչ խաղաղ է գյուղում։ Դատարկվել է սա։ Բան չէ, մի քանի տնավոր ենք, մարդ չկա։ Քանի տուն կա գյուղում այս պահին։ Ես քանի հիմնական մնողն է, հիմնական։ Ամառ մեր նույն մարդիկն ենք։ Հա, 30 քանի տուն։ Հա, հիմա այս էստեղ ես ու մեկ մի հատ կին ենք, 83 տարեկան։ Էս թավամասում։ Հա, էլ մարդ չկա։ Մարդ չկա, չէ։ Բռնե, դուռը փակա։ Բայց ասեմ, մի մարդ է եկել օգնություն բան լինի, մեզանից շուտ են գալու իրենք, մենք չենք իմանում։ Հա։ Բայց իրենք մեզանից շուտ գիտեն, որ կամ մի խաչ ա եկել, օգնություն ա տա, ինչ ա լինում։ Հա, օգնությունից օգնություն։ Իսկ դե առջևում շուտ են իմանում, քան թե մենք հիմնական գյուղի բնակիչ ենք։ Հա։ Բա առջևում ընտրություններ են, չեն գալիս ձեզ խոստանում ինչ որ բաներ։ Հələ բան չկա։ Հələ չեն եկել։ Ես մարդ չեմ տեսել, դե ես հենց գյուղապետանում եմ, մարդ չեմ տեսել էլի։ Հա։ Բայց ինչ կուզենաք, որ ձեր համար անեն։ Ինչի համար։ Ձեր համար որպես բնակիչ ինչի կարիք կա, ինչ հարցեր ունեք։ Ինչ որ հարց տալիս ենք, սուտ է, ոչ մի բան չի դառնում։ Այսինքն խոստանում են, չեն անում։ Խոստանում են, գնում են, էլ չկա։ Հա, լավ չի էլի։ Դե տենց է, այո։ Բայց ինչ հարց կա, որ կուզեք իրոք հիմնովին։ Եկել է հիմա երիտասարդ տղաները, հենա գյուղում չի աշխատում մի գործի համար, ջրի պայման կա գյուղումը, ջուր չկա։ Հա։ Պարզ է։ Իսկ թշնամու հետ կապված ոչ մի խնդիր չկա այս պահին։ Չի։ Թշնամու, Ադրբեջան, Չէ, ոչ մի բան չեն անում։ Ես Ադրբեջան չունեցեմ, ես Վիշկայի մոտ մի քանի մետր է։ Բան չկա։ Չեք էլ վախենում։ Մենք սովոր ենք։ Սովոր եք։ Կասեմ, հիմա դե երեխաս հաշվանդամ երեխա է։ Հա։ Որ կրակոց է լինում։ Սկիզբից էլ չեմ կարողանում հանեմ որ տանեմ։ Հա, այսինքն ձեռքներդ ճարե չկա, դրա համար սովորում եք ստիպված։ Հա, սովոր ենք էլ, ինչ լինի։ Հիմա ես չեմ կարող տղաները պահեմ ստե, օրինակ, որ գալիս են տանում քաղաք, մա ես չեմ գնա։ Բայց եկուստի գնամ, տղաս մի բան լինի, ով պիտի օգնությունը հասցնի։ Հա, Չէ, ես չեմ պարզ է։ գնա։ Ես հիմնական ստեղ մնացել եմ։ Չեք էլ լքելու գյուղը։ Չունեմ, բան չունեմ։ Հա։ Գնամ փողոցում մնամ։ Չեք լքելու գյուղը։ Չէ, ես չեմ գնա։ Ես ստեղ եմ։ Լավ, տատ ջան։